70 ամյակը շող Յուրի Կոստանյանը յուրահատուկ քայլով սրբադասում է Սևանը որպես մեր երկրի քաղցրահամ ջրի խոշորագույն ամբար։ Նա Երևանից թերակղզի է հասել ոտքով 13 ժամում հաղթահարել տարիքին համարժեք կիլոմետր տարածություն։ Ուխտագնացությունը նա նվիրել է նաև հարազատ մնջախաղի թատրոնին, որ 43 տարվա թափառումներից հետո վերջապես սեփական տարածք և բեմ ունեցավ։ 70 տարեկանում 70 կիլոմետր ոտքով մեկնարկը լուսաբացին հարազատ մնջախաղի թատրոնից դեպի Գեղամածով, որպես սուրբ լիճ հայտարարվի։ Յուրի Կոստանյան 70 կիլոմետր նարանց կանգարի կանցնի Երևան Սևան մայրուղով մենակ առանց ճամփի ընկերոջ։ Միակ թեթև կանգար, այսինքն զրույց է սա, հետո գնալու եմ, հա, տեմպով։ Յուրի Կոստանյանն այս տարի արտավազդ է ստացել, անցած տարի միջազգային մրցանակներ, ի վերջո հարազատ թատրոնն է ծածկ ստացել, հաջողությունները գաղափարի հիմքում, ճամփի պաշարն ու սապարկում։ 80-ում ինչ է կանելու։ 80-ում դեռ ճիշտ ասած ես ապրում եմ այսօր ու հիմա, այդպես է հասկացողությամբ, հա։ 60-ում 60 անցավ, ինչի մանաս 80-ում ինչ կլինի։ Յուրի Կոստանյանը քայլում է կոտրելով կարծրատիպերը, ով ասաց, թե 70-ը մեծ տարիք է։ Առավոտ շուտ 6-ին եմ արթնանում ընդհանրապես, այսօր էլ ասենք թե, և 7-ին արդեն բասեինում եմ։ Կոստանյան Երևանը քայլ-քայլ ետևում է թողնում, կանցնի Կոտայք, հետո կհատի Գեղարքունիքի սահմանը։ Ես ասում եմ, մեր լիճը պիտի անվանվի Սուրբ, այսինքն ջուրը, ջուր հասկացողությունը ինքնին մեզ սնող, գերակրող, չգիտեմ ինչ ասեմ, ամեն ինչ։ Կհասնի Սևանաթերակղզի, եկեղեցում մոմ կվարի, լճում կլողա, նպատակակետին հասնելու 67 կիլոմետր է մնացել։ Յուրի Կոստանյանը Գեղարքունիք է մտել։ Ոնց է, չեք օգնել։ Չէ, այդքան չէ։ 70 կիլոմետրը մնաց թիկունքում, Սևանի ջուրն արդեն երես է լվանում։ Վոլոդիա Հովսեփյան, Հակոբ Թումանյան, Արգան Պողոսյան, Օրակարգ։